Այն, ինչ դուք տեսնում եք, երկիր մոլորակը չէ, ասես երկրի երկվորյակ քույրն է։ Երկրին վախենալու չափ նման, բայց երկրից 124 լուսնային տարի հեռավորության վրա գտնվող Կեպլեր տեսակի նոր բացահայտված էքսոմոլորակն է, կա 2-18 բեն։ Շառավղով 2.6 անգամ ավելի մեծ, 8.6 անգամ ավելի ծանր, քան երկիր մոլորակն է։ ՆԱՍԱ-ի Ջեյմս Ուեբ տիեզերական աստղադիտակի վերջին հետազոտությունը այնպիսի շոկային բացահայտումներ է արել մարդկությանն անծանոթ այս մոլորակի մասին, որ գիտնականների կասկածներն արդեն հաստատվում են՝ կյանք կա այդ մոլորակում։ This is the first time we are Մարդկության պատմության մեջ առաջին դեպքն է, երբ արեգակնային համակարգից դուրս մոլորակ է հայտնաբերվում։ Մոլորակ, որի վրա միոմարկեր կա, այսինքն օրգանիկ կենդանության նշան։ Կենդանության նշանների մասին է վկայում մոլորակում ածխածին պարունակող մոլեկուլների, մեթանի ու ածխածնի երկօքսիդի առկայությունը։ Էքսոմոլորակը նաև ջրածնով հարուստ մթնոլորտ ունի, մակերեսը, ինչպես երկիր մոլորակինը, որոշ հատվածներում ջրածածկ է։ Գիտնականները չեն բացառում, որ այդ մոլորակի թե ջրում, թե ցամաքում կյանք լինի։ Deep ocean 100 kilometers of Հավանական է, որ ամբողջ մակերեսը պատված կլինի ջրով, այն էլ հարյուրավոր կիլոմետր խորությամբ։ Չի բացառվում նաև, որ ջրի տակ հսկայական ժայռեր լինեն, որոնց հասնելը բնականաբար անհնար կլինի ջրի խորության պատճառով։ Ice floor Աստղաֆիզիկոս Նիկո Մաթուսյանը, ինչպես Քեմբրիջի համալսարանի մյուս գիտնականները, նկատում են դիմեթիլ սուլֆիդ կոչվող մոլեկուլը, որ աստղադիտակը հայտնաբերել է մոլորակում, միայն կենդանի օրգանիզմները կարող են արտադրել։ Հետևաբար կա 2.18 B մոլորակում կարող են լինել բոլոր պայմանները երկրային կյանքի գոյության համար։ 30 years ago we knew of no planet outside the solar system. Եթե 30 տարի առաջ մենք գետ 1 մոլորակ չգիտեինք արեգակնային համակարգից դուրս, ապա հիմա ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ամենաստեղ իր շուրջ պտտվող մոլորակ ունի։ Այսպիսով մենք ապրում ենք պատմական ժամանակներում, բոլոր սլակները տանում են այն կողմ, որ երկրից դուրս ինչ-որտեղ կյանք կա։ Մինչ բրիտանացի աստղաֆիզիկոսները փորձում են համալրել ապացույցների շարքը, որ հաստատեն կյանք կա անորահայտ մոլորակում, նրանց գլխին սառը ջուր են լցնում ամերիկացի գիտնականները։ Կալիֆոռնիայի համալսարանում պնդում են, հեռավոր մոլորակում նկատված կյանքի նշանները բավարար չեն, որ ամպագորգոր հայտարարություններ արվեն, թե մարդկությունը գտել է երկիր մոլորակից արտագաղթի հրաշալի ուղություն։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։